Մեզ ինչա պետք ամենակարևոր բանը Տիրոջ ներկայությունը։ Գիտեք, մոտ 2000 տարի առաջ, երբ որ Հիսուս Քրիստոսը եկավ այս աշխարհ, ասում է աշխարհը իրանով եղավ։ Ինքը սարքեց աշխարհը, ինքը ստեղծեց աշխարհը, բայց որ եկավ իր ժողովրդի մոտ չճանաչեցին։ Չէին ճանաչում։ Ճանաչեցին նրանք, ովքեր որ ունեն հոգին, ովքեր որ ունեն Սուրբ Հոգին, որովհետև Սուրբ Հոգին է վկայում որդու մասին եւ Սուրբ Հոգին է մեզ առաջնորդում եւ մարդկանց առաջնորդում դեպի որդու մոտ։ Երբ որ մենք աղոթք ենք անում, երբ որ եկեղեցին աղոթք անում մարդկանց փրկության համար, դա մեր ամենագլխավոր կարևոր միսիան է, որ մենք պետքա կատարենք այս երկրի վրա։ Երբ որ Հիսուսը գնաց հոր մոտ, այսինքն գնում էր հոր մոտ, նա ասեց. Գնացեք ամբողջ աշխարհ ավետարանը քարոզեք ամեն մեկին, ով որ հավատա, մկրտվի կփրկվի։ Այսօրվա իմ թեման կոչվում է ավետարանի զորությունը, Աստված օրհնի։ Ավետարանի զորությունը եւ առաջի համարը մենք կնայենք Մարկոս 16 գլխի 15-ից 20 համարները։ Երբ որ Հիսուսը եկավ հարությունից հետո նրանց ասեց. գնացեք բոլոր աշխարհով, ավետարանը քարոզեք ամեն արարածի, ով որ հավատաց եւ մկրտվեց կփրկվի, եւ ով որ չհավատաց կդատապարտվի։ Նրանց էլ որ հավատացին, այս նշանները կհետևեն. իմ անունով դևեր կհանեն, նոր լեզուներ կխոսեն, օձեր վեր կառնեն եւ եթե մի մահադեղ խմեն, նրանց վնաս չի տա։ Հիվանդների վրա ձեռք կդնեն եւ նրանք կառողջանան։ Սա է կենթանի հավատքը։ Որտեղ այս բաները չես տեսնում, այնտեղ մի բան չկա, այնտեղ մի բան մեռած է, որովհետև Հիսուսը ոչ միայն ասեց գնացեք ավետարանը քարոզեք բոլոր աշխարհով, ով որ հավատա մկրտվի կփրկվի, դրանով չի կանգնում, այլ ասեց նրանք էլ որ հավատացին, այս նշանները կհետևեն նրանց։ Նշաններ կա, որ պետք է հետևի հավատացյալին։ Աստված նշան է տալիս, երբ որ մենք իր խոսքով ենք ապրում, երբ որ մենք իր ճանապարհներով ենք գնում, երբ որ մենք իր պատվիրաններն ենք պահում, երբ որ մենք հաճելի ենք Աստծուն, Աստված ապացուցում է մեր համար, տալով նշաններ, հրաշքներ, եւ այդ նշաններից 3 այստեղ ցույց է տալիս։ Որոնք են այդ նշանները? Հիսուս ասում է. իմ անունով դևեր կհանեն։ Ում էր սա ասում? Իր աշակերտներին 12։ Ոչ, 12-ին ասեց դուք գնացեք քարոզեք, ով որ կհավատա, այդ հավատացողներին կհետևեն այս նշանները։ Այդ իշխանությունը մենակ չի տրված աշակերտներին, առաքյալներին։ Դա տրված է բոլոր հավատացյալներին։ Նրանց էլ որ հավատացին, այս նշանները կհետևեն։ Իմ անունով դևեր կհանեն, որտեվ այս աշխարհում շատ դևեր կան, չար հոգիներ կան։ Եվ եթե մենք չօգտագործենք մեր իշխանությունը, Աստծո կողմից տրված մեր իշխանությունը, նրանք կճնշեն, նրանք ճնշող մտքեր կբերեն, վատ հանգամանքներ են առաջացնում կամ մեկին խաբեության մտքեր են տալի ու իրար դեմ են հանում, կռվացնում են մարդկանց իրար հետ։ Երբ որ մենք տեսնում ենք դևի ներկայությունը մեր կյանքում, մեր մտքերի մեջ, քնի մեջ, երազների մեջ, կամ ընտանեկան իրավիճակում, կամ հենց ինչ որ մեկ ասենք դիվահար է, ինչ որ տանջվում է, դևը չարոքին տանջում է, կան որ հիվանդության ոգիներ են դրանք, դևեր են, հիվանդության ոգիներ են։ Պարտադիր չի բոլոր հիվանդությունները հենց ոգի լինի, բայց կան հիվանդության ոգիներ։ Մարդը անդադ anxiety-ներ, չգիտեմ, տանջվում է, ստրեսներ, դիպրեսիաներ ազգում, ինքնասպանություն է ուզում անի, մահվան հոգին է գալի, հիասթափության, հուսահատության հոգին է գալի ատականում։ Հիսուս ասեց իմ անունով դևեր կքշեն։ Այդ այնպես չէ, որ ոչ մի բան չկա, ուղղակի ասես դևեր են քշում։ Դևեր, դավե, գնացեք։ Ինչ որ մեկը Lexus-ը քշում, ինչ որ մեկն է դև է քշում։ Այդ այն չէ, էլի որ դև նստում են գորենս քշելու համար։ Վռնդում ենք բոլոր այն տեղերից, որտեղ որ մենք գալիս ենք։ Դա Հիսուսին հավատացող հավատացյալներին պետք է հետևի այդ նշանը։ Ասում են նրանք, որ նրան ընդունեցին, նրանց իշխանություն տրվեց Աստծո որդիներ լինելու։ Մեզ իշխանություն է տրված Աստծո զավակներ լինելու։ Մենք իշխանություն ունենք։ Եվ Հիսուսը իշխանություն է տվել չար հոգիների վրա։ Եվ որ չարը դևը ատակայ անում քեզ, հարցակում է, մի ասա Աստված է սատանայից ազատի, այտենց բան չկա նոր կտակարանում։
Հիսուսը երկրի վրա ինքը վռնդում էր դևերին, բայց որ գնաց, այդ իշխանությունը տվեց եկեղեցուն, ասեց իմ անունով դևեր կքշեք, դևեր կհանեք։ Եվ մենք հետո տեսնում ենք ամբողջ գործ առաքելություն, որ աշակերտները այդ բաները անում են, բայց դա երբ է գործում, երբ որ դու շփում ունես կենթանի Աստծու հետ։ Ինչով է երևում, որ եկեղեցին կենթանի է, մեռած չի։ Կան մեռած եկեղեցիները, մենք տեսնում ենք Սարդեսի եկեղեցում, որ գրում է Հայտնության 3-րդ գլխի մեջ, ասում է անուն ունես, կենթանի ես, բայց մեռած ես։ Կյանքը չկար։ Որտեղ որ Աստված կա, որտեղ որ Աստված գալիս, այնտեղ նշաններն են գալի, փոփոխությունն է գալի։ Ինչով կիմանաս, որ այդ եկեղեցին կենթանի է, որ մարդը մտնում է, վերստին ծնունդ է ստանում, երբ որ լսում է խոսքը իր մեջ ունի ուժ։ Դա ուղղակի կրոնական խոսք չի, աղոթներ չի, որ սենց բացում են, սենց կարդում են, սենց ինչ-որ հատուկ սենց դիրքով։ Ասում է Հիսուսը, որ քարոզում էր, իշխանություն ունեցողի պես էր քարոզում։ Ոչ թե դպիրների, փարիսեցիների պես։ Դպիրները, որ քարոզում են, սենց հանգիստ, ինչ-որ ձևեր կար, շատ կուլտուրական, չեմ ասում, էդ սխալ է, բայց տարբերությունն է ցույց տալի Հիսուսի քարոզածի եւ այդ դպիրների, ասում է Հիսուսը իշխանությունով էր խոսում, այսինքն ոնց որ մի հատ թագավորը կգա կխոսա, այնպես որ երբ որ մտնում եք եկեղեցի, տեսնում եք իշխանությունով են քարոզում, զորությունով են քարոզում, դրանից մի վախեցեք։ Հիսուսն էլ էր այդպես քարոզում։ 5000 հոգի հավաքված էին ու 5000-ին քարոզում էր։ Իմ հիմա ասածը, որ խոսում է երևի են վերջնա չեն լսում, բայց Հիսուսը 5000-ին պատկերացրեք, 5000 հոգու հավաքված էին։ Ինչպես պետք է քարոզեր։ Ինչ իշխանությունով, ինչ աղաղակով։ Չկար միկրոֆոն, սփիքերներ չկար։ Դա Սուրբ Հոգու զորությունն է, երբ որ մեր վրա գալիս է ավետարանի մեջ գործում է Սուրբ Հոգու զորությունը, դևերը ումից են փախնում կենթանի քրիստոնյաներից։ Աստված ուզում է, որ մենք կենթանի լինենք, կյանքով լցված լինենք, իր հոգով լցված լինենք։ Եվ չվախենանք, ասենք դևերը քրիստոնյաներ կան, որ ասում են, «Օ, սատանան հետևից սանգել, ինձ ճնշում է», այդ մենք պետք է իր հետևից ընկնենք։ Հիսուսը մեզ է տվել իշխանություն նրա վրա։ Դու ունես բոլոր իրավաբանական այդ իրավունքները, փաստաթղթերը, բոլոր օրենքը քեզ է պատկանում Աստծո խոսքով, իշխանությունը ինձ է պատկանում, մենք կարանք կապենք, վռնդենք։ Կասկածանք ա գալ, գիտես մի անգամ ինձ տենց միտք եկավ, հոգնածության միտք եկավ, ասեց հոգնել ես արդեն մի քիչ վեկալ ժամանակ հանգստացի մի ինչ-որ պերիոդ, մի հատ երկար պերիոդ, մի հատ երկար ժամանակը շրջեց տրվում էի, քանի տրվում էի այդ մտքին տենում էին, որ կործանվում եմ, ես ինչ ա կատարում, ես ինչ միտք ա։ Հասկացա սատանան, ասեցի սատանա հենց հիմա կորի Հիսուսյանով։ Ես իմ Աստծով ուժեղ եմ։ Աստված է իմ ուժը։ Ես հոգնած չեմ։ Երկու բառ ասեցի, մի երկու վայրկյանի մեջ անենց զորացա, անենց ուժեղացա, անենց թարմացա, Աստծո խոսքը ասում է Տիրոջը ապավինողները կնորոգվեն ուժով։ Ուժով։ Գիտեք ինչի են մարդիկ հոգնած, որովհետև չեն ապավինում Աստծուն։ Չեն վստահում Աստծուն, trust չեն անում Աստծուն, սա ուզում են իրանք անեն, վայ ոնց եմ անելու, այդ միտքը, այդ դիպրեսիայի միտքը, այդ արդեն հոգնածություն ա բերում, այդ ստրես միտքը հոգնածություն ա բերում, սա ստեղից ա գալիս, պետք է նորոգենք մեր մտքերը, բայց երբ որ դու ճանաչես, երբ որ դու խոսքով ապրես, երբ որ Հիսուս հետ շփում ունենաս, հաղորդակցվես, Տիրոջ հետ Սուրբ Հոգին քո միջից գործի, Աստծո կյանքը քո միջից կհոսի։ Ու երբ որ դու դևերին տենաս, չես հարմարվես, լավ, ոչինչ, դու հարմարվում ես, երբ որ ինչ-որ մեկը օտար մի մարդ, ասենք, ինչ-որ մի հոմլես, խմող կամ ասենք դրագներ գա, ուղղակի, ձեր դուռը բացի գանդե նստի, սենց վատ հոտ գցի, վատ հոտ տարածի ձեր տան մեջ, հետո գնա այնտեղ իր այդ բաները որ բերում ասենց։ Ես չեմ ասում իրանց պետք չի օգնել, իրանց պետք է օգնել, բայց ձեզանից ով կհամաձայն, որ իր այդ սուպերմարկետի այդ բանով քարտով գա մտնի ձեր տուն ու այդ ամեն ինչը այդ հոտը ով կհամաձայնվի։ Դու սենց կասես լավ, դա այնտեղ նստի։ Ոչ մեկը չի համաձայնվի։ Բարի գթառած մարդը անգամ մի հատ կլողացնի նոր կբերի իր անտուն գոնե։ Լավ, ուզում ա օգնի գոնե այդ շան հոտը, կեղտի հոտը չտարածվի տան մեջ։
Դու թույլ չես տա, բայց մենք ոնց ենք թույլ տալի դիվական մտքերը գալիս են ստեղ նստում են, կեղտոտում են, հələ ուրիշներն են կան, ասում ենք լավ, պետք է մի քիչ ջանք գործադրենք, ասենք Հիսուսի անունով դուրս կորի իմ կյանքից, սա ավետարանի խոստումի մեջ էս մի փոխի, գնա հետ, այստեղ թողնա, դա խոստում է, իսկական հավատացյալների խոստում է, դու երբ որ գնում ես մի եկեղեցի ասում են, դևեր հանելու ժամանակը անցել է, Աստծո խոսքը նույնն է երեք այսօր եւ հավիտյան, Հիսուսը ասել է, երկինք ու երկիր կանցնեն, բայց իմ խոսքերը չեն անցնի, Հիսուսի խոսքը ժամանակավոր էր, մենակ այն ժամանակվա համար, հաջորդ խոստումը, հաջորդ նշանը որն է, նոր լեզուներ խոսան, մենք երբ որ մկրտում ենք Սուրբ Հոգով, մենք սկսում ենք խոսալ օտար լեզուներով, Սուրբ Հոգու լեզուներով, սա նշան է, հանդիպում եմ ունեցել Հիսուս հետ, երբ որ առաքյալները գնում էին, քարոզում էին ավետարանը, մարդիկ ընդունում էին Հիսուսին, նրանք աղոթում էին, որպեսզի նրանք Սուրբ Հոգի ստանային եւ Սուրբ Հոգու Պարգևի այդ դրսևորումը արտահայտվում էր լեզուներով աղոթքով։ Եվ տեղ կար, մի տեղ էլ կար Պողոսը, որ եկավ Գործ Առաքելոց 19 գլխի մեջ 12 աշակերտ գտամ, կարծեմ Եփեսոս է գալի, 12 աշակերտներ ա գտնում, որ արդեն հավատացել են Հիսուսին։ Ուղղակի մեկին չունեն, որ ուղղություն տա։ Գիտեք առաջի հարցը որն էր։ Ասեց, երբ որ հավատացիք Սուրբ Հոգին ընդունեցիք, նրանք ասեցին Սուրբ Հոգին ի՞նչ է, մենք չենք լսել, որ Սուրբ Հոգի կա։ Ոնց չեք լսել։ Ու սկսում է բացատրել, պատմել, որ դա ինչքան կարևոր է, որ դու Հիսուսին գիտես, արդեն փրկված ես։ Երկրորդ ամենակարևոր բանը դա Սուրբ Հոգու մկրտությունն է։ Ու երբ որ նրանք լսում են, հավատում են, Պողոս առաքյալը ձեռքը դնում է նրանց վրա, աղոթք անում եւ ասում է Սուրբ Հոգին գալիս է բոլորի վրա, բոլորը լեզուներով են խոսում եւ մարգարեանում են։ Այ հանդիպում են ունենում իսկական արտահայտում է, նշանը երևում է։ Sign, անգլերեն sign են, չէ՞ ասում։ Նշանը երևում է։ Հիսուսը ասեց, ինձ հավատ ու ոնց որ Հիսուսը առաքյալներին են ասել գնացեք քարոզեք, ով որ հավատան, այս նշանները կհետևեն, ու առաքյալը գնաց քարոզեց, այդ մարդը հավատաց եւ այդ նշանը երևաց, այդ մարդկանց վրա եկավ Սուրբ Հոգին եւ լեզուներով խոսեցին։ Դա չի անցել դրա ժամանակները։ Հակառակը, երբ որ դա եկավ առաքյալների վրա, դրանով չվերջացավ էդի։ Մենք տեսնում ենք Գործ Առաքելոցում ակտում դա շարունակվում է, որտեղ գնում են, որտեղ գնում են, քարոզում են, նրանց էլ են աղոթում, որ Սուրբ Հոգին ստանան։ Բայց եկեղեցիներ գտնես, հավատացյալներ գտնես, որ իրենց կյանքը փոխված չի։ Գիտես ինչի։ Որտեվ իսկական հանդիպում չի եղել։ Դա զուտ religious կրոնական մոտեցում է։ Դու կտեսնես այդ մարդիկ նույն բառերն են օգտագործում, ինչ որ առաջ էին օգտագործում, նույն վարքով են ապրում։ Մեծամասնությունը շատերի համար չեմ ասում։ Ինչի համար, որովհետև մերժում են Աստծո զորությունը։ Աստծո զորությունը մերժում են։ Աստվածաշունչը ասում է, վերջի ժամանակներում Հիսուսի գալուստից առաջ շատերը կլինեն կունենան աստվածապաշտության կերպարանք, տեսք, բայց նրա զորությունը ուրացած կլինեն։ Պետք չի ուրանանք իր զորությունը Հիսուսը ոչ միայն տվեց, որպեսի գնանք ավետարանը քարոզենք, այլ այդ նշանները պետքա հետևեն։ Սրանով դա այդ նշաններն է։ Եթե չկա ուրեմն, երբ որ մարդիկ տենում են այդ նշանները չկա, ասում են դե ժամանակները անցել է, որտեղ է գրած։ Դա Աստծո խոսքը չի անցնում։ Գրված է Եբրայեցի 13:8-ում ասում է Հիսուս Քրիստոսը նույնն է երեք այսօր եւ հավիտյան։ Եվ Տերը ասեց, այն ինչ որ ասեցի, երկիր ու երկին կասեն, բայց իմ խոսքերը չի ասի։ Ու այն մարդիկ, ովքեր որ Սուրբ Հոգով են մկրտվում, խոսում են Սուրբ Հոգու լեզուներով, նրանք շատ ավելի ուժեղ են զորությունով, օծությունով լցված եւ ավելի շատ են Սուրբ Հոգով առաջնորդում եւ մարգարեություններ անում։ Մարգարեություններ են անում։ Մենք դա տեսնում ենք Գործ Առաքելոցի մեջ, հիմա այդ թեմա, քանի որ այդ թեմայի վրա ես չեմ բանանում, այդքան չեմ ուզում կանգնեմ այդ թեմայի վրա։ Եվ մյուս նշանը որն է լինելու։ Ասում է օծեր վեր կառնել եւ եթե մի մահադեղ խմեն նրանց վնաս չի տա օծեր։ Ես չեմ ասում գնանք դիտմամբ, դիտավորյալ, purposely, հա, վեկալենք օծին ու ասենք ինձ բան չի լու օծը կարող է կծի սպանել մարդուն։ Սա պատահական նկատի ունի։ Մենք տեսնում ենք Գործ Առաքելոցի մեջ 28-րդ գլխի մեջ, եւ որ Պողոս առաքյալը ընկնում է մի կղզի, այդ նավաբեկությունից հետո ընկնում է մի կղզի եւ այնտեղ փայտեր են հավաքում, որ կրակ վառեն։ Տաքությունից օծա դուրս գալի եւ Պողոս առաքյալի ձեռը բռնում է։
Այնքան ուժեղաբռուն, որ բարձրացումա կախված է լինում ձեռքից եւ ասում է տեղի բնակիչները այդ բնիկները երբ որ տեսան գազանը հենց այտենց է գրած գազանը, որովհետեւ գազան էին ասում ուրիշ բառերով իրանց մոտ, որովհետեւ ում կծում էր տեղն ու տեղը պետք է մահանար։ Եվ ասում է բնիկները երբ որ տեսան գազանը ձեռքից կաղված Պողոսի, ասեցին այս մարդը հեսա կմեռնի։ Սպասեցին, ասում են ոչ մի բան չեղավ։ Պողոս Առաքելը ասում է դե թափ տվեց օծին, գցեց կրակի մեջ եւ իրան բան չեղավ։ Եվ բնիկները շարունակում են սպասեն միգուցե լավ չմեռա, միգուցե ուռի։ Ոչ ուռեց, ոչ էլ նա մահացավ։ Այս խոսքը կատարվեց։ Գիտես ինչի՞։ Որտեղ նա գնացել էր ավետարանը քարոզելու։ Ավետարանը քարոզողներին այս նշանները միշտ հետևում են։ Եվ նա գնաց ավետարանը քարոզելու հնարավոր չի, որ Աստված ուզեր, որովհետև Հիսուսը, եւ որ Պողոսին հանդիպեց, տեսիլքով, վիժնով տեսավ, ասես նայ, կայսրի առաջ ես գնալու, հռոմ ես գնալու, իմ մասին պետք է վկայես։ Այդ ինչ օծ կա, որ կարա կամ դինոզավր լինի, կոկորդիլոսը լինի, ալիգատոր լինի, որ իր կյանքը կարա։ Եթե Տերը ասել է դու գնալու ես հռոմ հասնես իմ մասին վկայես, ոչ մի բան չի կարա իրան սպանի։ Ամենաթունավոր օծը Գործ Առաքելոց 28 գլխի մեջ տեսնում ենք կծեց, ինչքան թույն կար սաղ սենց դատարկեց ձեռքի մեջ ոչ մի բան չեղավ։ Որովհետև նա ավետարանն էր քարոզում։ Եվ ասում է եւ եթե նայեք, եւ եթե մի մահադեղ խմեն նրանց վնաս չի տա։ Մահադեղը գիտեք որն է, թույնը, այն որ թույնում են։ Եթե դու ունես ծրագիր Աստծուն ծառայելու, եթե դու ունես ծրագիր ավետարանը տարածելու, ուզում եք քեզ թաքուն թույնեն, քեզ ոչ մի բան չի լինելու։ Տերն է խոստացը։ Բայց երբ է դա գործում, երբ որ գնանք ավետարանը քարոզելու, երբ որ մենք մի եկեղեցի ենք, ոչ թե փակված, ինքներս մեր մեջ, sense խոսում կրոնավոր աղոթում ենք, հետո մենք այդ նույն մեղքերի մեջ պղծությունների մեջ ապրում ենք, ոչ, այլ մեր սրտի երազանքն է ավետարանը տարածելու մարդկանց, փրկությունը տարածելու։ Եվ այդ ժամանակ ուզում է թաքուն քեզ թույնելը քեզ ոչ մի բան չի լինի։ Ես չեմ ասում մենք պետքա դիտմամ էտի անենք ասենք նայ թույն լցում տես ինչ չի վնասելու։ Խմեցիր շուտ երկին գնացիր։ Ժամանակից շուտ։ Պետք չի այտենց անել։ Եվ մյուս նշանը ինչ ենք տեսնում, հիվանդների վրա ձեռք կդնեն եւ նրանք կառողջանան։ Ով մենակ հովիվ է։ Ոչ, բոլորը, այստեղ չի գրած հովիվները։ Տես ասում է նրանց էլ որ հավատացին այս նշանները կտվեն, դուք հավատում եք, ձեզ պետք է հետևի այդ նշանները, ոչ միայն ինձ, բոլորիս, էսի խոստում է, սրա ժամանակները չի անցել, եթե սրա ժամանակները անցել է, ուրեմն փրկվելու ժամանակն էլ անցել, ուրեմն աղոթելու ժամանակն էլ անցել, այն վաղտ այն մենակ աղոթում, երբ որ այս գիրքը գրվեց, փակվեց, всё ամեն ինչ անցել է, բայց այդպես բան չկա։ Շարունակվում է Տիրոջ հոգին, ասում է Տիրոջ գալուստից առաջ իմ հոգին կթափեմ ամեն մարմնի վրա, տեսեք իմ ես ապացուցեմ, որ դրա ժամանակը չի անցել, ասում է Տիրոջ գալուց առաջ, Տեր ասում է ես իմ հոգին կթափեմ ամեն մարմնի վրա Հովելի մարգարեության մեջ, եւ ձեր տղերքը կմարգարյանան, աղջիկները կմարգարյանան, երազներ կտեսնեն, ծերերը, երիտասարդները տեսիլքներ կտեսնեն, նշաններ եւ հրաշքներ անել կտամ Տիրոջ ահեղ եւ մեծ օրը գալուց առաջ։ Տերը դեռ գալու է, եկեղեցին այսօր պատրաստվում է Հիսուսի գալուստին, բայց պատրաստվել sense չպետք է նստի ուղղակի սպասի մենակ, պետք է ավետարանը քարոզի։ Համ պետք է պատրաստի սրբությունով, մաքրվելով, զատվելով այս աշխարհից, համ էլ ավետարանը քարոզելով ավելի շատ մարդկանց բերելով եկեղեցի Աստծո թագավորության մեջ, որտեղ այս աշխարհում ամենաթանկ արժեքը գիտեք, Աստծո համար որն է մարդը ամեն մի հոգու համար ինքը իր կյանքը չի խնայի ամեն մի հոգու համար այն որ մերժված ասում ես բանի պետք չեմ սաղ ինձանից ձեռ են քաշե սաղ թողել են ոչ մեկ ինձ չի ընդունում չի սիրում Հիսուսը այտենց չի Հիսուսը սիրում է բոլորին հավասար գրած է Աստված այնպես սիրեց աշխարհը որ չխնայեց իր միածին որդուն, որ տվեց, որ ով որ հավատա, չկործանվի, բայց հավիտենական կյանք ունենա։ Ամենակարևոր արժեքը այս աշխարհում Հիսուսի համար, Աստծո համար դա մարդն է, ու իր կյանքը տվեց, մահացավ։ Մենք կարող ենք հացի կարիք ունի կամ ինչ-որ մի հագուստի կարիք ունի, ափսոսանք չտանք, բայց Հիսուսը իր արյունը թափեց, միջև վերջի կաթիլ արյունը թափեց ամեն մեկի համար, այն որ դու ստենում ես homeless, sense
ընկա, ասենց հիվանդո, տատամները չկա, ասենց մազերը բիզբի, ասենց կեղտոտ, ասենց ասում են էս ով է, Հիսուսը նրան հավասար է սիրում, ոնց որ մեզ, հավասար, ամեն մեկին, տարբերություն չի դնում, Աստված ասում է խտրականություն չի դնում, discrimination չի անում, բոլորին հավասար է սիրում, ամենաթանկ արժեքը ինքն է, մենք տեսնում ենք Մարկոս ավետարանը 5-րդ գլխի մեջ, երբ որ Հիսուսը գնում է Գադարեցիների երկիրը, նավ են նստում իր աշակերտների հետ գնում են Գադարեցիների երկիրը եւ այնտեղ մի դիվահար է հանդիպում, դիվահար գերեզմաներում դու պատկերացնում ես, որ ասում է գերեզմաներում էր ապրում, դե հիմա պատկերացրու հոմլեսից բեթար տեսք ուներ ինքը։ Դիվահար մեջը լիքը դևեր ուներ, դիմաններ ուներ լիքը, կատաղած, ասում է օր ու գիշեր գոռալով վազում էր եւ ոչ մեկ չէր կարողանում իրան բռնել կապել, ասում է մի քանի անգամ շղթաներով կապել էին, չեյներով կապել էին, ինքը ջարդել էր գերբնական սուպեր ուժ ուներ, որտեղ դիմաններից էր ինքը ստանում։ Պոկում էր նորից աղաղակելով գործում, պատկերացնում մազերը բիզբիզ, կեղտոտ, արյունոտ, եղունները երկար, վրից եսիմ ինչ հոտեր էր գալի, ասենց ոչ մեկի էլ պիտանի չէին, մարդիկ ինչ էին անում իրան, կապել էին, որ գցեն ընդեղ, էլի պոկել էր գոռալով, աղաղակելով, օր ու գիշեր գերեզմաներում ասում ատենց աղաղակելով մաներ գալի։ Հիսուսը եկավ, երբ որ տեսավ այդ դիվահարին ազատագրեց, իր մեջ լիքը դիմաններ կային, չար հոգիներ կան, ազատագրեց, այս մարդը խելք եկավ գլխին, կարգավորվեց, դզվեց, եւ բոլորը զարմացան այդ քաղաքի մարդիկ, երբ որ տեսան դիվահարը ազատագրված, մաքրված։ Երբ որ Հիսուս ուզում էր մտնել իր քաղաք էլ քարոզեր, չթողեցին, միգուցե կռապաշտությունով լիքն էր վախեցան, մեղքերով, կախարդություններով, կռապաշտություններով, երևի է դրա հետևանքի պատճառով այդ մարդը այդ տեսակ վիճակի մեջ անգե դևերը տեղ են գտել։ Եվ երբ որ Հիսուսը նստեց նավակը, որ հետ գնա, այդ մի հոգու համար էր եկել, պատկերացնում եք, Աստված գիտեր, որ մենակ այդ Աստված ամեն ինչ գիտի նախորոք, ու Աստված գիտեր, որ մենակ այդ մարդն է ընդունելու։ Այն որ ոչ մեկին պետք չի դիվահար, տգեղ, արյունոտ, վատ հոտով լցված, ու ինքը եկավ, այդքան տարածություն այդ մարդուն ազատագրեց, բժշկեց ու գնաց։ Ամեն մեկի համար Հիսուսը դա կանի, ամեն մեկի համար, այն որ մեզ պետք չի, այն որ մենք խաչ ենք քաշե վրա, ամեն մեկի համար իր կյանքը գտա, այ ինքը մեկն է, ում համար արժի ամբողջ սիրտը տալ։ Դրա համար Տերը ինքը ամեն ինչն է տվել մեզ, ու ինքն էլ ուզում է, որ մենք էլ մեր ամեն ինչը իրան տանք, մեր սիրտը, ոչ թե կեսը, մի քիչ, մի փոքր բան, ինքը ուզում է մեր ամեն ինչը տանք իրան։ Ու այս աշխարհում ամենամեծ արժեքը մարդն է։ Սատանան չի սիրում մարդուն, սատանան ատում է մարդուն, ինչի է սատանան ատում մարդուն, որովհետև մարդը Աստծո կերպարանքով է ստեղծված։ Աստծո նման է մարդը ստեղծած, եւ սատանան ամեն անգամ երբ որ նայում է մարդկանց, Աստծո կերպարանքն է տենում իրանց վրա ու ատում է, ուզում է կործանի, ուզում է տանի դժոխք, խաբում է ժամանակավոր մեղքերով, ասում է տարվեք այս մեղքերով, վայելեք ապրեք սաղ սուտ է, ոչ Աստված կա, ոչ է սատանա կա, ոչ է ես կամ, միտք է տալի, ոչ Աստված կա, գիտեք, նրա պատճառով որ մարդ չի հավատում, որ սատանա կա, այդ չի նշանակում, որ սատանան չի իշխում իրան։ Սատանան ուզում է, որ մարդիկ չհավատան, որ ինքը կա։ Okay, ասում է թող չհավատան, որ ես կամ, բայց թող չհավատան, որ Աստված է կա։ Բայց մեկը մահանալուց հետո իրանք հանդիպում ունենալու են, չարը իրա գործանելու է, իրա վերցնելու է տանի դժոխք տանջելու։ Բայց Աստված այնքան սիրեց աշխարհը, որ իր որդուն տվեց, որ ամեն ով հավատա չկործանվի, բայց հավիտենական կյանք ունենա։ Եվ Տերը դրա համար ասում է գնացեք ամբողջ աշխարհ ավետարանը քարոզեք, ճշմարիտ հավատացյալի կյանքում այս նշանները պետք է գործեն անպայման։ Անպայման։ Գոնե մի երկուսը պետք է գործեն, քանի դուք ավետարանն եք քարոզում, քանի Տիրոջ խոսքն եք քարոզում, քանի քո ծրագրերը դրել ես մի կողմ, քո խաչը վեկալ ես, քո անձը ուրացած, գնում ես Տիրոջ գործ անելու, մահը քեզ չի կարող կանգնեցնի։ Մահը եկավ Պողոս առաքյալի ձեռից կախվեց ու ինքը մահացավ, որտեղ Պողոսը թափ տվեց նրան կրակի մեջ ու այրվեց այդ օձը, այդ մահացու օձը։ Երբ որ դու որոշել ես Տիրոջ գործ անես, Տիրոջ ավետարանը քարոզես,
Դու Տիրոջ սրտինն ես կատարում։ Տիրոջ նպատակը չի որ միայն գանք, հավաքվենք, աղոթենք, փառաբանենք, խոսքը լսենք, գնանք, բայց Աստված ուզում է որ իր խոսքը տարածվի։ Երբ որ Հիսուսը այդ մարդուն դիվահարին ազատեց, ուզում էր գնար, այդ դիվահարը, որ ազատագրվել էր, Հիսուսին ասեց, խնդրում եմ թող քո հետ գամ։ Հիսուսը չթողեց։ Ասես դու իմ հետ մի արի, բայց գնա քո տունը, քո ընտանիքը եւ պատմի թե ինչ որ Աստված քեզ արեց եւ ոնց ողորմած քո վրա։ Այդ մարդը Աստծո խոսքը չգիտեր։ Չգիտեր Աստծո խոսքը, բայց գնաց ասում ամբողջ Դեկապոլիսի մեջ սկսեց քարոզել թե ինչ է Աստված իրան արել, ոնց է ազատել, ոնց է ողորմացել, բոլորը զարմանում էին, բոլորը։ Եթե անգամ դու Աստծո խոսքը չես իմանում լավ, բայց դու հանդիպում ես ունեցել Տիրոջ հետ, դու կարաս պատմես այն բաների մասին, ինչ որ Աստված քո համար արել է։ Ամենաուժեղ քարոզչությունը այդ է։ Այն ժամանակվա դպիրները, փարիսեցիները, ֆերիսիները խոսքը շատ լավ գիտեին, բայց մեռած էին հոգով, կյանքով լցված չէր։ Որովհետև Տերը եկավ իրancs մեջ չճանաչեցին, իրանք չունեին Սուրբ Հոգին, Աստծո Հոգին չունեին, չկար այդ կյանքը։ Բայց նրանք ովքեր մի անգամ հանդիպում ունեցան Հիսուսի հետ, այդ կյանքը եկավ, կյանքի Հոգին եկավ իրancs մեջ, եւ իրancs կյանքը փոխվեց։ Եվ անգամ եթե խոսքը չգիտեն, ուղղակի գնում են, ասում են Տերը ինչ արել իմ կյանքում։ Ես նարկոտիկներ եմ օգտագործում, ել չեմ օգտագործում, ես խմում եմ, ել չեմ խմում, ես գողանում եմ, ել չեմ գողանում, ես հայհոյում եմ, վատ խոսքեր ասում, ել չեմ, ես շնանում եմ, պորնոգրաֆիայով զբաղվում եմ, հիմա չեմ անում։ Դա մեծ վկայություն է։ Դևերը ինձ տանջում են, ճնշում են, հիմա ես ազատ եմ։ Հիսուս հետ հանդիպում ունեցա։ Դա ավելի ուժեղ կլինի, քան այն որ փիլիսոփայում են, մարդիկ ինչ որ բաներ են պատմում։ Շատ կարևոր է դա, որպեսզի մարդկանց կիսվենք մեր հավատքի մասին։ Էլ եմ ասում, դրա համար շատ բան իմանալ պետք էլ չի։ Պարտադիր չի շատ բան իմանանք դրա համար։ Ընդամենը պետք է կիսվենք այն ինչ որ մեր հետ Տերը արել է։ Եվ ինչ ենք քարոզում Աստծո խոսքը։ Իհարկե այդտեղ դրա վրա մենք չենք կանգ առնում, դու չես կարա ամբողջ կյանքդ մենակ վկայություններ տաս։ Պետք է գա ժամանակ, որ արդեն խոսքը պետք է քարոզես։ Բնական է մենք պետք է կարդանք Աստծո խոսքը, որ Աստծո խոսքը կարողանանք քարոզենք։ Մի համարել Հռոմեացի 10-րդ գլխի 11-ից մինչև 17 համարները մոտ։ Ահա ասենց խոսքեր ասում Պողոս առաքելը ասում ամեն ով որ Տիրոջ անունը կանչի կփրկվի։ Ուրեմն ինչպես կանչեն, որին չհավատացին, եւ ինչպես հավատան, որից չլսեցին, եւ ինչպես լսեն առանց քարոզի, եւ ինչպես քարոզեն, եթե չուղարկվեն։ Ուրեմն հավատքը լսելուց է եւ լսելը Աստծո խոսքից։ Ասում ով որ Տիրոջ անունը կանչի կփրկվի, բայց ինչպես կանչեն։ Մարդիկան աղոթում են, մենակ ասում են մենք աղոթում ենք որ մարդիկ փրկվեն։ Փրկվելու համար ինչ է պետք։ Իրանք պետքա Տիրոջ անունը կանչեն, ասեն Տեր, ես հավատում եմ քեզ, ես ընդունում եմ քեզ Հիսուս, չէ՞։ Ասում բայց ինչպես կանչեն, ասում որին չեն հավատացել։ Եվ ինչպես հավատան, որից չեն լսել, եւ ինչպես լսեն առանց քարոզողի։ Այսինքն եթե քարոզող չլինի, չգնա, չքարոզի, ոնց հավատան եւ Տիրոջ անունը կանչեն եւ փրկվեն։ Չի լինի։ Ուրեմն քարոզողը պետք։ Եվ ինչպես քարոզեն, եթե չուղարկվեն, ուրեմն հավատքը լսելուց է։ Ուրեմն ինչքան ուզում ենք աղոթենք, որ մարդիկ փրկվեն, եթե չուղարկվենք, եթե մենք չգնանք, իրանց չխոսանք, այտենց է հավատքի չեն գա։ Հա դեպքեր եղել է, գերբնական դեպքեր եղել է, սուպերնատուրալ դեպքեր եղել է, երբ որ Սուրբ Հոգու արտությունը եկել է մի որևիցե եկեղեցում, եւ Սուրբ Հոգու ներկայությունը այնքան ուժեղ է եղել ռեգիոնում այդ տարածաշրջանը, որ մարդիկ են եղել տունը նստած, իրանց ոչ մեկ բան չի ասել, ու հանկարծակի իրանց մեջ արտություն է եկել, հոգևոր արտություն է եկել, revival է եկել։ Հանկարծակի հասկացել են, որ իրանք մեղավոր են։ Ծնկի են եկել, ապաշխարել են Տիրոջ անունն են կանչել։ Այդտենց դեպքեր եղել է։ Բայց մենք չենք կարող որոշակի առանձին էքսպերիենսների վրա հիմնվենք, մենք պետք է հիմնվենք խոսքի վրա։ Խոսքը ասում է, ինչպես հավատան Տիրոջը, եթե մարդիկ չգնան իրանց չքարոզեն։ Ինչ են քարոզում խոսքը։ Մարկոս 4:14-ը ասում է, սերմողը խոսքն է սերմում։ Մենք պետք է Աստծո խոսքը սերմենք, սերմողը Աստծո խոսքն է սերմանում։ Եվ որ Աստծո խոսքը սերմանում ես, անգամ ամենաանհավատ մարդիկ հավատքի կգան, հիշի։
Կարևոր չի այդ մարդը հավատում է, չի հավատում, դա ընդհանրապես կարևոր չի։ Հավատքը ինչից է գալի ասեց, լսելուց։ Հավատքը գալիս է Աստծո խոսքը լսելուց։ Անկամ ամենաանհավատ մարդկանց, երբ որ Աստծո խոսքը քարոզվել է, իրանք այդ պահին չեն ընդունել։ Բայց այդ խոսքը սերմանվել է, անգել է իրանց սրտի մեջ, մի ժամանակ հետո իրանք հավատքի են եկել, այդ խոսքը աճում է, խոսքը ունի ուժ։ Ու քարոզելուց շատ կարևոր է, որ մենք խոսանք Աստծո խոսքը կամ այն ինչ որ Աստված արել է մեր կյանքում։ Այսօր շատ գիտնականներ կան, շատ դեպքեր կա, որ տեսնում ենք, ասենք YouTube-ներում, վիդեոներում մենք տեսնում ենք, որ ասում է ապացուցել են, գտել են, որ Աստված կա։ Վայ, ինչ պետք է անենք առանց իրանց։ Գիտնականները գտել են, որ Աստված կա, ինչ որ գեների մեջ այդ բանն են գտել։ Շուտ Աստծո անունն են գտել։ Նայեք, մի հատ համար եմ ուզում կարդամ, առաջի Կորինթաց 2-րդ գլխի 4-րդ 5-րդ համարները։ Նայեք, կարևոր բան եմ ես հիմա ձեզ ասում։ Պողոս առաքյալը գրում է Կորինթացի եկեղեցին, ասում է, եւ իմ խոսքը եւ քարոզչությունը ոչ թե մարդկային իմաստության համոզիչ խոսքերով եղավ, այլ հոգու եւ զորության ապացույցով, որ ձեր հավատքը չլինի մարդկային իմաստությունով, այլ Աստծո զորությունով։ Տես ինչ ասում։ Ես մարդկային համոզիչ խոսքերով եւ մարդկային իմաստությունը ո՞րն է։ Դու բերում ես թե ինչ որ գիտնականները ինչ են ասել։ Թե ով է ապացուցել, որ Աստված կա, կամ տեսել է հրեշտակ, լավ, ուրեմն կա։ Ասում եմ, ես չեկա ձեր մոտ մարդկային իմաստությունով եւ համոզիչ խոսքերով, մարդկային ճանապարհներով նկատի ունի, ես չեկա ձեզի համոզելու, բայց ոնց հոգու եւ զորության ապացույցով, որը որ գալիս Աստծո խոսքից։ Ասում եմ, որ ձեր հավատքը հիմնված չլինի մարդկանց իմաստության վրա, մարդկանց տրամաբանական ինչ որ ճանապարհ։ Մենք տեսել ենք շատ մարդիկ, ովքեր որ հավատացել են, ասենք, հա, գիտնականները, որովհետեւ մի բան են պարզել, հասկացել են, որոշակի մարդիկ հավատացել են, ասել են, հա, հավատում ենք, որ Աստված կա, բայց իրանց կյանքում բան չի փոխվել։ Այտենց են տունը նստած մնացել են։ Միջև չէին հավատում, սկսել են հավատալ, բայց բան չի փոխվել։ Գիտեք ինչի, որովհետև խոսքը չի սերմանվել նրանց մեջ։ Ընդամենը իրանց ասել են, որ գիտնականները էսի են գտել, ինչ որ էս նոյան տապան ինչ որ կտորն են գտել, կամ պատմական ինչ որ բաներ են գտել, կապված Հիսուսի հետ, կամ մարդու օրգանիզմի մեջ, կամ ինչ-որ բան են տեսել, եթե դա խոսքը չի սերմանվում մարդու մեջ, ուրեմն այդ մարդու հավատքը կարա հիմնվի մարդկային մտքի ինչ-որ իմաստության վրա, ու այդ ասում Պողոսը, նայեք, մի հատ եմ կարդում, Պողոսը ասում է, իմ խոսքը եւ քարոզչությունը ոչ թե մարդկային իմաստության համոզիչ խոսքերով եղավ, այլ հոգու եւ զորության ապացույցով, որ ձեր հավատքը չլինի մարդկային իմաստությունով, այլ Աստծո զորությունով։ Ինչի ասում, որ ձեր հավատքը չլինի մարդկային իմաստությունով, որտեղ դա բան չի փոխում։ Եթե մեր հավատքը մարդկային իմաստության վրա կառուցվում, մարդկային գտած այդ գտածոների, փաստերի, գիտնականների բաների վրա, այդ կյանք չի փոխում։ Աստծո զորությունն է, որ փոխում է։ Խոսքի զորությունն է փոխում։ Հռոմեացի 10:17-ը ինչ ասում, ուրեմն հավատքը լսելուց է եւ լսելը ինչից։ Աստծո խոսքից, ուրեմն Աստծո խոսքը լսելուց է հավատք առաջանում, որովհետեւ Աստծո զորությունը ավետարանի մեջ է։ Այն մարդիկ, ովքեր որ ավետարանը քարոզում են, ընկերներին, մոտիկներին, տնեցիներին, օտարներին, իրանք տենում են Աստծո զորության դրսևորումը, demonstration-ը տեսնում են իրանց կյանքում։ Մենք տեսանք, որ Հիսուսը ասեց, ով որ գնա քարոզի ավետարանը, նրանք ովքեր որ հավատան, այս նշանները կհետևեն, իմանով դևեր կհանեն, նոր լեզուներ կխոսեն, հիվանդների վրա ձեռք կդնեն, նրանք առողջանան։ Գիտեք, երբ որ մենք գնում ենք քարոզելու, Աստծո զորությունը գործում է, դու կարող ես չպատկերացնես, բայց երբ որ դու քարոզում ես ավետարանը, խոսամ մարդկանց հետ, միգուցե ինչ որ կարիք ունի, հիվանդություն ունի, քո գործը չի, Տերը ասելա դու արա, դու ձեռքը դիր ու աղոթի, ու դու հրաշքներ կտեսնես։ Հրաշքներ կտեսնես։ Երեք մի Աֆրիկաց այսքան մի միսիոներ էր վկայություն տալի, որ Աֆրիկա է գնացել, Աստված իրանց ուղարկել են այնտեղ միսիոներ, եւ ասում է չեք պատկերացնի այդ մարդիկ ինչ հավատքով են գալի ընդունում, ու այս տղեն զարմացած պատմեր ոնց է, ասենք մահճակալի վրա պարկած անդամալույցը,
աղոթքից հետո անմիջապես վեր կացեք քայլե բժշկվե ու ասում եմ մարդիկ գալիս են հիվանդ ծանր տարբեր հիվանդություններով ասում եմ աղոթք են անում վեր են կենում քայլում են դա ավետարանի մեջ գործում է այդ զորությունը եթե մենք տեսնում ենք ինչ որ մի տեղ ինչ որ մի պահ եկեղեցում այդ զորությունը դադարում է գործել նշանակում է ավետարանը դադարել են քարոզելուց նկատի չունեմ ստեղ մենք հիմա սովորում ենք ըստեղ մենք կոնկրետ ավետարանչություն չենք անում, բայց ավետարանչությունը փրկության համար մենք դուստ ենք հարազում մեր մոտիկներին, հարազատներին, ընտանիքի անդամներին։ Ամեն մարդ պետք է հոգ տանի, որ իր ընտանիքի անդամներն էլ փրկվեն։ Ոչ միայն ինքը փրկվել է, երկինք է եթում, մնացածը դե իրանց գործն է, չէ, մենք պետք է մտածենք իրանց մասին, պետք է աղոթք կանենք, քարոզենք, չեմ ասում զոռով գնանք անպայման ստիպելով քարոզենք, բայց խոսքը գցենք իրանց մեջ ու թույլ տանք, որ Աստված իր գործանի։ Եվ դրանից հետո, երբ որ տեսնում ենք կարիքներ, անպայման դնենք մեր ձեռքերը, աղոթք կանենք եւ հետո ինչ որ մեկի կյանքում դեվ կա, չար հոգին իշխում է, Հիսուսյանով դու կարող ես արգելես եւ վռնդես նրա կյանքից։ Եվ դու հրաշքներ կտեսնես։ Եթե չանենք, ոնց տեսնենք։ Ավետարանի մեջ Աստծո զորությունը Հռոմեացի 1:16-17-ն կարդամ դիրեթ համարը Պողոս առաքյալը ասում է ես չեմ ամանչում Քրիստոսի ավետարանից Գիտեք հիմնական խնդրեմը որտեղ է երբ որ այդ զորությունը չի գործում երբ որ մարդիկ ամանչում են Եթե մենք Տիրոջը հավատացել ենք այլ ամանշկոտություն պետք է չլինի Ասում եմ, որովհետև ես Քրիստոսի ավետարանը ամոթ չեմ համարում, որովհետև այն Աստծո զորությունն է փրկելու ամեն հավատացողին առաջ հրեային եւ հետո հույնին, որովհետև Աստծով արդարությունը նրանով հայտնվում է հավատքից հավատքի մեջ, ինչպես գրած է թե արդարը հավատքից կապրի։ Տեսեք, ասում եմ, ամոթ չեմ համարում, որովհետև այն Աստծո զորությունն է փրկելու համար։ Եթե Աստծո զորության պակաս ես զգում, սկսի մարդկանց քարոզել, դու կտենաս կրակը ոնց է մեջդ վառվում։ Դա Աստծո զորությունն է, եթե միտեղ ինչ որտեղ հանգել է այդ կրակը, ասում ենք մի տեսակ զգում եմ ոնց որ Աստված հետս չի, սենց մտքեր գալիս է, չէ՞ տարբեր մարդկանց։ Կամ ինչ է կատարում հետս, միգուցե կանգնել է քո մոտ ավետարանը քարոզելու այդ ընթացքը։ Եվ որ դու քարոզում ես, դու այդ զորությունը կզգաս։ Ես հիշում եմ ամեն անգամ, երբ որ ես Աստծո խոսքը քարոզում եմ, ասենք մարդկանց, իհարկե ստեղել սա ուրիշ է, ավելի ոնց որ եկեղեցու ներսում ենք խոսում, քարոզում, ուսուցանում ենք, բայց դրսի մարդկանց քարոզելով սա լրիվ ուրիշ վիճակ է, ուրիշ էքսպերիենս ես դու ունենում։ Կրակը մեկ այլ ձևով է քո մեջ սկսում վառվել։ Իրանք շատ անգամ անենց հավատքով, երբ որ ովքեր որ հավատում են, անենց հավատքով են ընդունում, որ քո աղոթքով հրաշքներ է տեղի ունենում։ Հիվանդները բժշկվում են, դևերը դուրս են գալի, խնդիրները լուծվում են։ Դա իրանց այդ սպասումից էլ է, դու ասում ես, ուզում ես աղոթեմ, եթե հիվանդ ես առողջանաս կամ եթե չարը տանջում է կամ եթե ինչ որ մի կարիք ունես։ Մենք տեսանք Տերը խոստանում է դա, եւ այդ զորությունը ավետարանի մեջ է։ Մենակ աղոթելու մեջ չի։ Ինչքան ուզում ես 30 տարի աղոթի, որ ինչ-որ մեկը փրկվի, բայց եթե այնտեղ դու խոսք չխոսաս այդ մարդուն, այդ մարդը տենց է հավատքի չի գա։ Ասենք դու ունես մի հատ հողամաս, չէ՞, մեծ հող ունես։ Փորում ես, մշակում ես, փշերը հավաքում գցում ես, քարերը մաքրում ես, փորում ես ամեն մի անկում ընտիր փորած է։ Ոչ մի բան չի աճի, եթե դու սերմ չգցես այնտեղ։ Ինչքան ուզում ես ջրի Օր ու գիշեր ջրի, ոչ մի բան չի աճի, մոլախոտեր կաճեն, ինչ որ քամին ա բերե։ Երբ որ հողագործը հողը փխրացնում է, նպատակային է, որ սերմ գցի, հետո ջրի։ Ինչ ցանում է, այն էլ աճում է։ Կան քրիստոնյաներ, որ մենակ աղոթք են անում մարդկանց փրկության համար։ Էդի լավ է, որ աղոթք անում են, բայց դրան պետք է գումարվի խոսքի քարոզչությունը։ Մարդիկ, որ խավարի մեջ նստած են, գրած է լույս տեսան։ Մատթեոս 4:16-17-ում ասում է ժողովուրդը որ խավարի մեջ նստած էր լույս տեսավ այդ լույսը ոնց տեսավ ասում է եւ որ Հիսուսը սկսեց քարոզել եւ ասել ապաշխարեցեք որտեղ մոտեցել է երկնքի թագավորությունը եւ որ քարոզում ենք այդ լույսը այդ ժամանակ է գալի մարդկանց մոտ ավետարանի լույսը Հիսուսը չէր մենակ աղոթքով զբաղված եւ չէր քարոզում ոչ ինքը եւ աղոթքեր անում եւ քարոզում էր Ուրեմն պետք է այդ խոսքի սերմերը սերմանվի մարդկանց մեջ, որպեսզի նրանք հավատքի գան։ Ասեմ ինչքան մեծ հունձք կա, եթե այնքան մարդ ինչքան որ պատրաստ է հիմա գա ստեղ, այս դալիճը մեզի փոքր է։ Հասկանում եք ինչ եմ, ես անկեղծ բան եմ ասում, այնքան մարդիկ կան պատրաստ, ես դա
զգում եմ ես տեսա, այնքան մարդիկ կան պատրաստ Տիրոջը հետևելու են, որ Հիսուսը ասում է իր աշակերտներին դուք ասում եք դեռ 4 ամիս կա մինչև հունձքը հասունանա, ասում ձեզ հունձքը հասունացել է։ Հունձքը շատ է, բայց մշակները քիչ։ Հունձքը դա նկատի ունի այդ մարդկանց, ովքեր որ դրսում են, հələ որ չեն եկել Տիրոջը։ Շատ են, հիմա որ իրանք կան, չէ՞, այդ սաղ մարդիկ, ովքեր որ պատրաստ են, ասեմ ձեզ, այս կողքի կլոր էս մեծ եկեղեցին է չի հերիքելու։ Բայց մենք չենք տեսնի իրանց, միջև չքարոզենք։ Մենք չենք տեսնի, միջև միգուցե շատերի մոտ արդեն հասունացել է, ուղղակի դու պետքա գնաս մի հատ երկու բառ ասես, վсё, իրա մոտ արդեն վсё։ Սկսվում է այդ արտությունը սկսվում է։ Ընդամենը ուղղություն ցույց տա։ Շատերի մոտ արդեն աճել է, այն որ տարիներով իրանք լսել են Աստծո խոսքը։ Դուք չգիտեք, ձեր մեջ կան ուժեղ ծառայողներ, ավետարանիչներ, դուք ինքներդ ձեր մասին չգիտեք, հələ գնացեք քարոզեք ավետարանը, աղոթեք մարդկանց համար, ու դուք կտենաք Աստծո ինչ հրաշքներ է անում։ Ամեն մեկին է դա վերաբերվում։ Ամեն մեկը ունեն այդ խոստմունքները։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Եկեք աղոթք անենք միասին։ Աստված իզուր չի այս եկեղեցին դրես տեղ, սա շատ եկեղեցիների պես ոնց որ դրված աստեղ, որպեսի Տիրոջ փրկությունը քարոզի, Տիրոջ լույսը տարածի։ Եկեք աղոթենք, որ այդ լույսը տարածողներ լինենք, որ այդ խոսքը քարոզողներ լինենք։ Տանենք Աստծո խոսքը կորածներին, նրանց ովքեր որ խավարի մեջ են նստած։ Եվ եկեք մեր պատրաստակամությունը հիմա հայտնենք Աստծուն, ասենք Տեր, ես ուզում եմ քո խոսքը քարոզեմ։ Եթե կա ամանշկոտություն մարդկանցից, որ Հիսուսի պատճառով ամանչում ենք, ուրեմն Հիսուսը լրիվ չի եկել մեր սրտի մեջ, ուրեմն մի բան չենք թողել, ուրեմն մեր եսը գահին է նստած դեռ։ Վերջի համարներն եմ ուզում կարդամ, ամենավերջումը նախավերջինը եւ վերջինը, հա Հիսուսը ինչ ասեց։ Հիսուսը ասեց ամեն ով որ ինձ մարդկանց առաջ դավանի, ես էլ նրան կդավանեմ իմ հոր առաջ, որ երկնքում է։ Եվ ով որ ինձ ուրանա մարդկանց առաջ, ես էլ կուրանամ նրան իմ հոր առաջ, որ երկնքում է։ Պատկերացնում եք, Տերը կվերաբերվի քեզ այնպես, ինչպես դու վերաբերվում ես իրան մարդկանց առաջ։ Եթե ասում են դու հավատում ես, դու հավատացել ես, դու ասում ես դե ով չի հավատում որ։ Էդի նույնն է որ ասեիր չէ։ Եթե դու ուրանում ես Տիրոջը, դինայ, հա ուրանալը, դինայ ես անում, ուրանում ես, ուրեմն Տերն է քեզ կուրանա։ Մեր աղոթքները կուրանա, չի լսի, հաջորդ համարը։ Որովհետև ով որ ինձ եւ իմ խոսքերը ամոթ համարի այս շնացող եւ մեղավոր ազգի մեջ, մարդի որդին էլ նրան ամոթ կհամարի, երբ որ գա իր հոր փառքով եւ սուրբ հրեշտակներով։ Եթե այս մեղավոր ազգի մեջ ասում է դուք ամանչեք, Հիսուսը ասում է ամոթը կողքի դրեց եւ խայտարակ մահով մահացավ մեր համար։ Գիտեք, այդ խաչի վրա մահանալը, դա դու պատկերացրու մի հատ շատ կարևոր պրեզիդենտ, երկրավոր պրեզիդենտ կամ թագավոր ուժեղ պատվավոր մի հատ թագավոր պրեզիդենտ, որ մեծ հեղինակություն իշխանություն ունի ու իրան տանեն խայտարակ ձևով, ծաղրելով, վրեն թքելով, ծեծելով խաչը հանեն։ Դու պատկերացնում եք ինչ նվաստացում է թագավորի համար, պատկերացնում եք ինչքան ցածրացում ու նվաստացում է։ Բայց ես չեմ խոսում ինչ-որ մի երկրավոր թագավորի մասին, մենք խոսում ենք մի թագավորի մասին, ով թագավորը բոլոր թագավորների վրա գրած է, նա թագավորների թագավորն է, նա Աստված է, նա ասում է իր ամոթը կողքի դրեց, խայտարակ մահով մահացավ մեզ համար խաչի վրա, ասում է չամանչեց մեզ եղբայր կոչվի, չամանչեց մեզ մեծ եղբայր կոչվի, նա մեծ Հիսուսը մեր մեծ եղբայրն է, չամանչեց։ Մեռավ, իրան ծեծեցին, իր վրա թքեցին, իրան սպանեցին, խաչի վրա տանջվում էր։ Իմ ու քո համար, որ մենք երկինք կեթանք։ Դրա համար, երբ որ մարդկանց առաջ մենք ամանչենք, ուրանանք Տիրոջը, այդ շնացող մեղավոր ազգի մոտ, այդ քանից հետո, որ ինքը մեր համար արել է, ինքն էլ ասում է ես էլ ձեզ Մարդի որդին էլ նրան ամոթ կհամար, երբ որ գա իր հոր փառքով եւ սուրբ հրեշտակներով, այսինքն չի ընդունի երկնային արքայություն, եթե մենք ամանչենք նրանից։ Չկա, եթե մենք Հիսուսին ենք մեր կյանքը տվել, ուրեմն չկա ամոթ, մենք
քարոզում ենք ավետարանը, պատմում ենք մարդկանց եւ իրանք փրկություն են ստանում։ Սա մեր առաջադրանքն է, Տիրոջ առաջադրանքն է մեզ, ամեն։